Բավոր պատերազմ կին շահերներին։ Գրվելը։ Ծննդավայր աղավ նոն ու հորը կորցրած շահենին մայրը Երևան է բերել։ Արցախցների հիմնած արվեստանոցի բացմանը։ Որոշեցինք այսօր տանից դուրս գանք, քիչ ծերվենք, իրոք ստեղ շատ դժվար է, դժվար է սեփական տանից միանգամից պետական գյուղից քաղաք։ Շահենի հայացքում քաղաքում արվեստ սովորելու ոգևորություն չի տեսնում մայրը, բայց իրենց պես շատ արցախցների, որ ամեն բան կորցրել են, Երևանում առաջարկում են աշխատանք գտնել արվեստանոցում։ Այդան Աղավնոյում իրենց ջերմոցներ մշակում ամուսնու համոյի զոհվելուց հետո ավելի պատասխանատվությամբ։ Էլի նույն աշխատել եմ ու ավելի եռանդով, որ երկուսի ստեղներ համեմ, միշտ մտածել եմ երևի համուն ավելի ուրախ կլինի, էլի ինչ կան են, որ պարապ նստես մեկա չի լինի, պետք է աշխատես, ապրես։ Ես Արցախ պետական համալսարանի մաթեմատիկա համակարգչային գիտություններ բաժինն եմ ավարտել եւ քանի որ արդեն աշխատանք չկար մասնագիտական որպես մաթեմատիկա ինֆորմատիկա ուսուցչուհի, որպես ձեռագործ վարպետ ասեղնագործում էի հայկական տարածքներ։ Դեռ պատերազմի օրերին տեղահանված արցախցիներին օգնելու համար ստեղծվել է Գոյ մարդասիրական հիմնադրամը, որը Երևանում արվեստանոց է բացել։ Աշխատանքը կորցրած արցախցիները այստեղ կարող են խեցեգործության մեջ ընտանալ։ Նպատակ ունենք, որ ոչ թե իրենցտանք զուտ օգնություն, այլ նաև օգնենք, որ իրենք կարողանան աշխատեն սեփական եկամուտը, ոչ թե այսպես այս ամիս հագուստ տանք, մյուս ամիս ասված օջանի դեղորայք տանք կամ սնունդապահովենք, այլ ստեղծենք միջոց, որ ինքը վաստակի։ Եվ այս վաստակի գաղափարի շուրջ մենք հասկացանք, որ պետք է ստեղծենք մինի աշխատանոցներ։ Արվեստանոցում արդեն 5 արցախցի է սովորում, կավից պատրաստված իրերը շուտով վաճառքի կհանեն։ Պատրաստված է կավից, այս մասի հիմնականում ոսկուց է պատրաստված, մաքուր ոսկի է, սրանք արդեն նկարազարդ ծանգեր են, սա հայկական նուռն է։ Կերամազարդ արվեստանոց ուսումնարան շուտով կհաճախեն նաև փոքրերը, կազմակերպիչներն ուզում են, որ նրանք արցախյան մի փոքր անկյունում հավաքվեն, միայն վառ գույներ տեսնեն, գոնե արվեստում։ Աննա Հովանիսյան, Հենրիկ Համազասպյան, Արարատ Գրիգորյան, Հայլուր։